Ողջույն հարգելի դիտողներ, ուրախ ենք ձեզ ողջունել մեդիամագի ալիքում։ Տեսանյութը դիտելուց հետո չմոռանաք հավանել այն, դնելով լայք և իհարկե, գրել ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Դա մեզ համար չափազանց կարևոր է։ Այսօր կխոսենք կյանքի և երջանիկ լինելու մասին։ 30 բան, որ պետք է դադարեք անել, եթե ցանկանում եք երջանիկ լինել։ Ինչպես ասել է Մարիա Ռոբինսոնը, ոչ ոք չի կարող ժամանակը հետ տալ այն փոխելու համար, բայց բոլորը կարող են ամեն ինչ նորից սկսել, նոր ավար ստեղծելու համար։ Դա է ճիշտը, բայց առաջին հերթին դուք պետք է դադարեք անել այն, ինչը կարող է խանգարել ձեզ։ Ահա թե որտեղից սկսել։ Առաջին, դադարեք ժամանակ անցկացնել սխալ մարդկանց հետ։ Կյանքը չափազանց կարճ է այն մարդկանց հետ անցկացնելու համար, ովքեր քեզ մինչև վերջ քամում են։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է, որ դուք ներկա լինեք իր կյանքում, նա կհոգա ձեր պայմանների մասին։ Դուք ստիպված չեք լինի պայքարել տեղի համար։ Երբեք մի կարճեք նրանցից, ովքեր անընդհատ թերագնահատում են ձեր արժեքը։ Եվ հիշեք, որ ձեր իսկական ընկերները նրանք չեն, ովքեր աջակցում են ձեզ, երբ դուք առանց այն էլ ձիու վրա եք, այլ նրանք, ովքեր մնում են ձեր կողքին, երբ գործերը վատ են։ Երկրորդ, դադարեք փախչել ձեր խնդիրներից։ Դիմավորեք դրանց դեմ առ դեմ։ Ոչ, հեշտ չի լինի։ Աշխարհում չկա մի արարած, որը կարող է կատարելապես պահել հարվածը։ Մեզանից չի պահանջվում անմիջապես լուծել բոլոր խնդիրները։ Մենք պարզապես այլ կերպ ենք կառուցված։ Մենք ստեղծված ենք այնպես, որպեսզի վրթովվենք, տխրենք, ցավ ապրենք և հնարավոր է նույնիսկ ընկնենք։ Սա է կյանքի իմաստը, դիմակայել խնդիրներին, սովորել, հարմարվել և ի վերջո լուծել դրանք։ Ահա թե ինչն է մեզ դարձնում մարդ։ Երրորդ, դադարեք ինքներդ ձեզ ստել։ Դուք կարող եք դա անել ցանկացածի հետ, բայց ոչ ինքներդ ձեզ հետ։ Մեր կյանքը կարող է բարելավել միայն այն դեպքում, երբ մենք ռիսկի ենք դիմում, և մեր առաջին և ամենադժվար հնարավորությունը ինքներս մեզ հետ ազնիվ լինելն է։ Դադարեք ձեր կարիքները հետին պլան մղել։ Ամենավատ բանն այն է, որ կորցնես ինքդ քեզ, չափից շատ ներդնելով ուրիշի սիրո մեջ և մոռանալով սեփական բացառիկության մասին։ Ոչ, մի լքեք ուրիշներին, բայց նաև օգնեք ինքներդ ձեզ։ Եթե կա ճիշտ պահ լսելու ինքներդ ձեզ և անելու այն, ինչ իսկապես կարևոր է ձեզ համար, ապա այդ պահը եկել է։ Մի փորձեք ուրիշ մեկը լինել։ Կյանքի ամենադժվար մարտահրավերներից մեկը լինել այնպիսին, ինչպիսին կաս մի աշխարհում, որը փորձում է քեզ նմանացնել բոլորին։ Ոմանք միշտ ավելի գեղեցիկ կլինեն, ոմանք միշտ ավելի խելացի, իսկ ոմանք միշտ ավելի երիտասարդ կլինեն, բայց նրանք երբեք չեն լինի այնպիսին, ինչպիսին դուք եք։ Մի փորձեք փոխել ինքները ձեզ մարդկանց դուր գալու համար։ Եղեք այնպիսին, ինչպիսին կաք, և նրանք, ում իսկապես պետք եք, կսիրեն ձեզ այնպիսին, ինչպիսին կաք։ Դադարեք կարճել անցյալից։ Դուք չեք կարողանալ նոր գլուխ սկսել ձեր կյանքում, քանի դեռ վերընթերցում եք նախորդ գլուխները։ Դադարեք վախենալ սխալվելուց։ Ինչ որ բան անելն ու սխալվելն առնվազն 10 անգամ ավելի արդյունավետ է, քան ոչինչ չանելը։ Յուրաքանչյուր հաջողություն իր մեջ կրում է անցյալի անհաջողությունների հետքեր, և յուրաքանչյուր անհաջողություն տանում է դեպի հաջողություն։ Դու շատ ավելի կզղճակային բանի համար, ինչ չեք արել, քան արածի համար։ Դադարեք ինքները ձեզ նախատել անցյալի սխալների համար։ Մենք կարող ենք սիրել սխալ մարդու և ողբալ մեր սխալների համար, բայց նույնիսկ եթե ամեն ինչ սխալ է ընթանում, մի բան հաստատ է. Սխալներն օգնում են մեզ գտնել ճիշտ մարդու և ճիշտ բաներ։ Մենք բոլորս սխալվում ենք, պայքարում, և նույնիսկ ծկում ենք անցյալի սխալների համար, բայց դուք ձեր սխալները չեք, դուք ձեր պայքարը չեք, դուք այստեղ և հիմա հնարավորություն ունեք կառուցելու ձեր օրն ու ձեր ապագան։ Ինչ էլ որ պատահի ձեր կյանքում, դա ձեզ պատրաստում է ևս մեկ քայլի դեպի ապագա։
դադարեք երջանկություն գնելու փորձերը։ Մեր ուզածի մեծ մասը թանկ է, բայց ճշմարտությունն այն է, որ այն բաները, որոնք իսկապես մեզ երջանիկ են դարձնում, սերը, ծիծաղը և մեր զգացմունքների վրա աշխատելը, լիովին անվճար են։ Դադարեք երջանիկ լինելու համար փնտրել ինչ-որ մեկին։ Եթե դուք դժգոհ եք ինքներդ ձեզանից, ձեր անհատականությունից, ապա ինչ-որ մեկի հետ երկարատերվ հարաբերությունները ձեզ ավելի երջանիկ չեն դարձնի։ Դուք պետք է կայունություն ստեղծեք ձեր կյանքում, նախքան այն ուրիշի հետ կիսվելը։ Դադարեք անգործության մատնվելը։ Շատ մի հապաղեք, այլապես խնդիրներ կստեղծեք նույնիսկ այնտեղ, որտեղ չկան։ Գնահատեք իրավիճակը և վճռական քայլեր ձեռնարկեք։ Դուք չեք կարող փոխել այն, ինչին հրաժարվում եք դիմակայել։ Ցանկացած առաջընթաց ռիսկային է, և այստեղ կարևոր է հերթականությունը։ Դուք չեք կարող կարդալ առանց տառերը ճանաչելու։ Դադարեք մտածել, որ պատրաստ չեք։ Ոչ ոք երբեք իրեն 100%-ով պատրաստ չի զգում որևէ բանի։ Շատ լուրջ հնարավորություններ ստիպում են մեզ դուրս գալ մեր հարմարավետության գոտուց։ Ինչը նշանակում է, որ մենք իսկապես անհարմարություն կզգանք։ Դադարեք հարաբերությունների մեջ մտնել սխալ պատճառներով։ Հարաբերությունները պետք է խելամտորեն կառուցել։ Ավելի լավ է լինել միայնակ, քան վատ ընկերակցությամբ։ Ընտրություն կատարելու համար պետք չէ շտապել։ Եթե ինչ-որ բան լինելու է, դա տեղի կունենա, ճիշտ ժամանակին, ճիշտ մարդու հետ և լավագույն պատճառներով։ Սուզվեք սիրո մեջ, երբ պատրաստ եք, ոչ թե երբ ձեզ միայնակ եք զգում։ Դադարեք հրաժարվել նոր հարաբերություններից միայն այն պատճառով, որ հները չեն աշխատել։ Յուրաքանչյուր ոք, ում հանդիպում եք, ունի նպատակներ։ Ոմանք կփորձարկեն ձեզ, ոմանք օգտագործեն ձեզ, իսկ ոմանք կսովորեցնեն ձեզ։ Ամենակարևորն այն է, որ դրանցից մի քանիսը կբացահայտեն ձեր մեջ լավագույնը։ Դադարեք մրցել բոլորի հետ։ Մի անհանգստացեք, որ ուրիշներն ավելի հաջողակ են, քան դուք։ Կենտրոնացեք ձեր ամենօրյա բարձր միավորներին հասնելու վրա։ Ձգտեք հաջողության հասնել ձեր և ինքներդ ձեր մեջ պայքարում։ Դադարեք նախանձել։ Նախանձը ուրիշի շնորները սեփականի փոխարեն հաշվելու արվեստ է։ Հարցրեք ինքներդ ձեզ. ինչ ունեմ ես, որ բոլորն են ուզում։ Դադարեք բողոքել ու խղճալ ինքներդ ձեզ։ Կյանքի զառերը նետվում են, որպեսզի ձեզ տեղափոխեն ինչ-որ կարևոր ուղղությամբ։ Դուք կարող եք չտեսնել կամ չհասկանալ այն ամեն, ինչ տեղի ունենում, և դա կարող է ցավալի լինել։ Բայց հետ նայեք անցյալում ունեցած վատ դասավորվածություններին։ Դուք կտեսնեք, որ դրանք հաճախ ձեզ տանում են դեպի հաջողություն։ Կարևոր մարդու մոտ, հոգեվիճակի կամ իրավիճակի։ Դե, ժպտացեք։ Թող բոլորն իմանան, որ այսօր դուք շատ ավելի ուժեղ եք, քան երեք։ Դադարեք թունավորել ձեզ վիրավորվածությամբ։ Մի ապրեք կյանքը ձեր սրտում ատելությամբ։ Ի վերջո դուք ավելի շատ կվնասեք ձեզ, քան այն մարդկանց, ում ատում եք։ Ներել չի նշանակում, ես զգոհ եմ այն ամենից, ինչը դու արել ես ինձ հետ։ Այն ասում է. ես թույլ չեմ տա, որ այն, ինչ դու արել ես ինձ հետ, ընդմիշտ կործանի իմ երջանկությունը։ Ներելը առաջարկություն է, բաց թողնելու, խաղաղություն գտնելու և ինքդ քեզ ազատելու։ Եվ հիշեք, որ ներել պետք է ոչ միայն այլ մարդկանց, այլև ինքներդ ձեզ։ Անհրաժեշտության դեպքում ներիր ինքդ քեզ և շարժվիր առաջ, հաջորդ անգամ փորձելով ավելի լավ անել։ Դադարեք թույլ տալ, որ ուրիշները ձեզ իջեցնեն իրենց մակարդակին։ Պետք չէ իջեցնել սեփական նշաձողը, որպեսզի համապատասխանել նրանց, ովքեր հրաժարվում են բարձրացնել իրենցը։ Դադարեք ժամանակ վատնել բացատրությունների վրա։ Ձեր ընկերներին դրանք պետք չեն, իսկ ձեր թշնամիները միևնույն է ձեզ չեն հավատա։ Պարզապես արեք այն, ինչ իրականում ճիշտ եք համարում։ Դադարեք վազել շրջանով։ Խորը շունչ քաշելու ժամանակը գալիս է հենց այն ժամանակ, երբ դրա համար ժամանակ չունես։ Քանի դեռ դուք շարունակում եք անել այն, ինչ անում եք,
դուք շարունակում եք ստանալ այն, ինչ ստանում եք։ Երբեմն ձեզ հարկավոր է հեռու մնալ, որպեսզի ամեն ինչ իրական լույսի ներքո տեսնեք։ Դադարեք անտեսել մանրուքները, վայելեք փոքրիկ բաները, մի օր դուք կարող եք հետ նայել և պարզել, որ դրանք հիանալի բաներ էին։ Ձեր կյանքի լավագույն մասը բաղկացած է փոքրիկ անանուն պահերից, որոնք անցկացնում եք, փորձելով ժպիտ բերել այն մարդուն, ում մասին իսկապես հոգ եք տանում։ Դադարեք ամեն ինչ կատարյալ դարձնելու փորձերը։ Իրական աշխարհը պարգևատրում է ոչ թե պերֆեկցիոնիստներին, այլ նրանց, ովքեր ձգտում են հասնել իրենց նպատակին։ Դադարեք քայլել նվազագույն դիմադրության ճանապարհով։ Կյանքն այնքան էլ հեշտ չէ, հատկապես եթե դուք պլանավորում եք ինչ-որ արժևքավոր բանի հասնել։ Մի գնացեք հեշտ ճանապարհով, արտասովոր բան արեք։ Դադարեք ձևացնել, թե ամեն ինչ կարգին է, եթե այդպես չէ։ Ոչինչ, եթե որոշ ժամանակ թուլանաք, պետք չէ անընդհատ ուժեղ լինել և պետք չէ անընդհատ ապացուցել, որ ամեն ինչ լավ է ընթանում։ Պետք չէ անհանգստանալ, թե ինչ են մտածում ուրիշները։ Լաց եղեք, եթե դրա կարիքն ունեք, արդյունքները բուժում են։ Որքան շուտ անեք դա, այնքան ավելի արագ կարող եք ժպտալ։ Դադարեք ուրիշներին մեղադրել ձեր խնդիրների համար։ Ձեր երազանքների հասնելն ուղղակիորեն կախված է նրանից, թե որքանով եք պատասխանատվություն կրում ձեր կյանքի համար։ Երբ ուրիշներին եք մեղադրում ձեզ հետ կատարվածի համար, դուք հրաժարվում եք պատասխանատվությունից և ուրիշներին իշխանություն եք տալիս ձեր կյանքի այդ կողմի վրա։ Դադարեք փորձել լինել ամեն ինչ բոլորի համար։ Սա հնարավոր չէ, դուք պարզապես կսպառեք ձեզ, բայց եթե դուք ուրախություն եք բերում մեկ մարդու, դա կարող է փոխել աշխարհը։ Միգուցե ոչ ամբողջ աշխարհը, բայց նրա աշխարհը հաստատ։ Դրա համար կենտրոնացեք։ Դադարեք շատ անհանգստանալ։ Անհանգստությունը մեզ չի ազատի վաղվա դժվարություններից, այն միայն կազատի մեզ այսօրվա ուրախությունից։ Ստուգելու եղանակներից մեկը, թե արդյոք արժե անհանգստանալ այս կամ այն բանի համար, ինքդ քեզ հարցնելն է։ Կարևոր կլինի դա 1 տարի հետո, իսկ 3 տարի հետո, իսկ 5 տարի հետո, եթե ոչ, ապա մի անհանգստացեք։ Դադարեք կենտրոնանալ այն բաների վրա, որոնք դուք չեք ցանկանում։ Կենտրոնացեք այն ամենի վրա, ինչ իսկապես ցանկանում եք։ Դրական մտածողությունը յուրաքանչյուր մեծ հաջողության գրավականներից մեկն է։ Եթե ամեն առավոտ արթնանում եք այն մտքով, որ այսօր ձեր կյանքում ինչ-որ հրաշալի բան է տեղի ունենալու, վաղ թե ուշ կնկատեք, որ ճիշտ էիք։ Դադարեք անշնորհակալ լինել։ Անկախ նրանից, թե որքան լավ կամ վատ են ձեր գործերը, երբ արթնանում եք, ամեն օր շնորհակալություն հայտնեք ձեր կյանքի համար։ Ինչ որ մեկը, ինչ որ տեղ, հիմա հուսահատորեն պայքարում է իր կյանքի համար։ Ձեր զրկանքների մասին մտածելու փոխարեն, փորձեք մտածել այն մասին, թե ինչ ունեք դուք և ինչ են կործրել ուրիշները։ Սիրելի հետևորդներ, այս թողարկման համար այսքանը։ Շնորհակալություն տեսանյութը մինչև վերջ դիտելու համար։ Եվ եթե ձեզ դուր եկավ մեր այս տեսանյութը, առաջարկում ենք լայքել այն։ Մեկնաբանություններում գրեք, արդյոք այս տեսանյութը ինչ-որ բան փոխեց ձեր մտածողության կամ աշխարհայացքի մեջ։ Դե իսկ վերջում չմոռանաք բաժանորդագրվել Մեդիա Մագալիքին։ Դա ձեզ հնարավորություն կտամ բաց չթողնելու մեր հետագա տեսանյութերը, որոնք սիրով և մեծ հոգատարությամբ պատրաստում է ձեզ համար մեր թիմը։ Կհանդիպենք, բարեկամներ։